ձեզ Արտյոմ Գևորգյանն եմ։ Ես այսօր կպատմեմ Օզի Կախարդի պատմվածքի մասին։ Օզի Կախարդի հեղինակն է Ֆրենկ Բրաունը։ Պատմվածքի հերոսներն են Դորոթին, Խրտվիլակը, Փայտահատը, Տոտոն, Առյուծը։ Թևոր կապիկները, դաշտամկները, արևմուտքի չար կախարդը, Օզը։ Ես օրական կարդացել եմ 2 գլուխ, իսկ շաբաթգրակի 4 գլուխ։ Իմ համար ամենահետաքրքիր հատվածն էր առաջին գլուխը։ Երբ Փոթորիկի պատճառով Դորոթին հայտնվեց Հյուսիսում։ Իմ համար ամենազարմանալին այն էր, որ Խրտվիլակը կարող էր խոսալ և շփվել։ Իմ համար ամենաուրախ հատվածը այն է, որ Դորոթին կարողացավ վերադառնալ իր տուն։ Իմ համար ամենատխուր հատվածը այն էր, որ Դորոթին ու Առյուծը թունավորվեցին կակաշներից և քնեցին։ Իմ համար ամենադուրեկաց հատվածը այն էր, որ Փայտահատը նրանց միացավ։ Ստեսություն, ձեզ հետ էր Հարավային ռադիոն, բոլորից խորհուրդ եմ տալիս կարդալ Օզի Կախարդի պատմվածքը։